Սահմանադրական դատարանի դատավոր չի ինտերվյու որևէ թեկնածու, որն արժանի չէ այդ պաշտոնին։ Ընտրության չափորոշիչները հեղափոխական են, վստահեցնում է Իշխող իմ քայլը խմբակցության պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանը։ Ես բացառում եմ, որ ընտրությունների արդյունքում կասնի այնպիսի թեկնածուն, որը չի համապատասխանի բարձր չափանիշների։ Բարձր դատարանի դատավորների 3 թափուր պաշտոնում արդեն 2 թեկնածու առաջադրվել է։ Կառավարությունից Վահրամ Ավետիսյանը դատավորների ընդհանուր ժողովից վճռաբեք դատարանի նախագահ Երվանդ Խունդկարյանը։ Կրքերը երում են հատկապես Վահրամ Ավետիսյանի շուրջ, նա վճռաբեք դատարանի նախկին նախագահ Դավիթ Ավետիսյանի որդին է, իսկ Ավետիսյանը 2008 թվականից սկսած դակել է քաղաքական վճիռներ, բողոքում են քաղբանտարկյալներն ու իրավապաշտպանները։ Նախկիների հետ սերտ կապված Դավիթ Ավետիսյանի որդու թեկնածությանը չի առարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հենց նրա գլխավորած նիստում միաձայն հաստատվեց իրավաբանական գիտությունների դոկտորի թեկնածությունը։ Պայմանական ասեմ իրավիճակ, եթե X թեկնածուի հայրը հոր նկատմամբ կան կոմպրոմատներ, կան նյութեր նախորդ իշխանության ձեռքերում և դա կաշկանդի տվյալ թեկնածուին ճիշտ որոշում կայացնելու։ Այս ձևակերպումով մերժելը թեկնածությունը ընդունելի է, այլ ձևակերպումով, որ ուղղակի հայրը նախկինում զբաղեցրել է պետական պաշտոն կամ կայացրել այս կամ այն գործով դատական ակտ, ինձ համար անընդունելի է։ Խորհրդարանական դիմադիր խմբակցությունների համար տարակուսելի է Վահրամ Ավետիսյանի դեմ ընդվզումը։ Թեկնածուի մասին ինչու պետք է դատել, հոր կատարած աշխատանքով զարմանում է Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Տարոն Սիմոնյանը։ Թեևս պատգամավորի Վահրամ Ավետիսյանի դատավոր հայրն էլ բարոյականության օրինակ է եղել։ Բավականին լուրջ մասնակից է Դավիթ Ավետիսյան։ Բարոյական բարձր կերպար ունեցող անհատականություն և շատերը նաև լավ կլիներ, որ այդ մարդու բարոյական կերպարը օրինակ դարձնեն իրենց վարքագիծը կազմակերպելու համար։ Մենք հաղբանդարկյալների փաստաբանները պետք է ասեն, կոնկրետ չգիտեմ, որ գործով են ասում, թե օրինակ ինչ ապացույցներ է ներկայացվել դատան, որը անտեսվել է դատարանի կողմից։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանին վրթովեցնում է նախկիներ որակումը, ասում է արհեստական բաժանում է, քիչ չեն նախկիները, որ հանգրվանել են իշխանության գրկում և համերաշխ աշխատում են։ Որքին կարող է կոնկրետ գործով, եթե կա շահերի բախում, ասենք ինքնաբացած ներկայացնել, չմասնակցել այդ գործով քննությանը։ Վահրամ Ավետիսյանի հետ մենք աշխատանքային ընկերներ ենք համարտանում, ես չեմ կարող որևէ բացասական բան ասել։ Վահրամ Ավետիսյանը Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետի քաղաքացիական իրավունքի ամբիոնի վարիչն է։ Կառավարության թեկնածուի անցած ուղով 2008 թվականի արյունալ իրադարձությունների ու դրան հաջորդած քաղաքական բանտարկությունների վերաբերյալ նրա դիրքորոշումներով իշխանական պատգամավորները հետաքրքրվել են անցած շաբաթ փակ հանդիպման ժամանակ։ Հարցերի պակաս չի եղել, բայց թե թեկնածուի պատասխաններից ինչ եզրահանգման է եկել, դեռ հրապարակային չեն ասում։ Համարում են նրան արժանի թեկնածու, կառավարության թեկնածուի օգտին միաձայն կողմ կքվյարկեն, թե աղմուկից հետո ընտրությունը կթողնեն յուրաքանչյուր պատգամավորի խղճին։ Ազգային ժողովը միայն փակ գաղտնի քվեարկությամբ կպատասխանի ձեր հարցին։ Իմ քայլը խմբակցությունից Անդրանիկ Քոչարյանը ակնարկել է, որ վճռաբեկ դատարանի նախկին նախագահի որդու թեկնածության դեպքում իր կարծիքը կարող է տարբերվել մյուսներից։ Հիշեցրել է, ինքը մարտի 1-ի փաստահավաք խմբի անդամ է եղել, իր քաղբանտարկյալ ընկերներն էլ առողջությունը կորցրել են դատական համակարգի ապօրինի որոշումների հետևանքով։ Կառավարությունը լիազորություն ունի առաջադրելու թեկնածություն, իսկ ազգային ժողովը լիազորություն ունի ընտրելու կամ չընտրելու։ Իրավապաշտպանների խոշորացույցի տակ է նաև վճռաբեկ դատարանի վարչական ու քաղաքացիական պալատի նախագահ Երվանդ Խունդկարյանի կենսագրությունը։ Երկարամյա դատավոր է եղել նախկիների օրոք, դժգոհում են իրավապաշտպաններն առաջարկելով 15 տարվա մասնագիտական փորձով թեկնածուներին փնտրել հետհեղափոխական շրջանում դատավոր նշանակվածների ցանկում։ Դատական իշխանությունն ունի լեգիտիմության պակաս, խոստովանում է իշխանական պատգամավորը, բայց դատավորների ընդհանուր ժողովն այլ ընտրանք չուներ, թեկնածուն պետք է դատավորներից մեկը լիներ։ Իսկ որտեղ փնտրել ամբասիր կենսագրությամբ 15 տարվա մասնագիտական փորձառությամբ թեկնածուներին, որ նախկինների հետ աղերս չունենան։ Կարծում եմ, որ այդ թեկնածուներին պետք է մանգալ ոչ թե միայն Հայաստանի ամբոստան տարածքում, այլ նաև մեր են գործընկերները, որ ժամանակի ստիպված լքել են Հայաստանի Հանրապետությունը, և մենք նման պրոֆեսիոնալ իրավաբաններ ունենք։ Երվանդ Խունդկարյանի թեկնածության վերաբերյալ էլ առարկություն չունեն ընդդիմադիր պատգամավորները, Տարոն Սիմոնյանը այս դեպքում էլ է պնդում, նա համապատասխանում ես ՍԴ
ՀԴ դատավորի չափանիշներին։ Դատական համակարգն ամբողջությամբ նախկին է, ու այդ համակարգի վետինգից հենց իշխանությունն է հրաժարվել։ Դա արդեն բավարար հիմք է պնդելու համար, որ իշխանությունները այս դատական համակարգի դատավորներին նորմալ են համարում, որ նշանակվեն նաև այնպիսի բարձր պաշտոններում, ինչպիսին օրինակ բարձրագույն դատական խորհուրդն է կամ սահմանադրական դատարանը։ Տարոն Սիմոնյանը սիրով կքվյարկի այս թեկնածուների օգտին, եթե լուսավորում քվյարկությանը մասնակցելու վերջնական որոշում լինի։ Սահմանադրական փոփոխությունները, որով ազատվել են դատավորները, լուսավորը դեռ պետք է վիճարկի սահմանադրական դատարանում։ Այս դեպքում գուցե նպատակահարմար չհամարեն քվյարկությանը մասնակցելը։ Բայց այդ պետք է հասկանանք, վիճարկելու ընթացքում մեր մասնակցությունը, ընտրությանը նպատակահարմար է, թե ոչ։ ԲՀԿ-ն 2018-ին Երվանդ Խունդկարյանի օգտին քվեարկել է, երբ նա վճռաբեկ դատարանի նախագահի թեկնածու էր։ ՍԴ դատավորի պաշտոնում էլ կարծիք չի փոխվել, հիշեցնում է Գևորգ Պետրոսյանը։ Պարզապես Բարգավաճ Հայաստանը դեռ չի քննարկել կոնկրետ թեկնածուի հետ կապված քվեարկությանը մասնակցելու խնդիրը, որովհետև մենք ի սկզբանե օրենսդրության հակասող ենք գնահատել համանրական դատարանի չակերտավոր վերակառուցման գործընթացը։ Հիմա պետք է մենք քննարկենք, արդյոք տրամաբանական կլինի, որ մենք խոսելով, որ համանրական դատարանի այսպես ասած վերակառուցման գործընթացը հակաօրինական է, մենք հիմա փաստորեն մաս կազմենք այդ գործընթացը և մասնակցենք քվեարկությանը։ Նախկին դատավորները Ալվինա Գյուլումյանի, Ֆելիքս Թոխյանի և Հրանտ Նազարյանի պաշտոնակությունից հետո սահմանադրական դատարանում թափուր է 3 դատավորի պաշտոն։ Երրորդ թեկնածուն դեռ հայտնի չէ, ով է նրանք առաջադրին նախագահ Արմեն Սարգսյանը։ Ընտրություններն ամենայն հավանականությամբ պաշտոնը մեկնարկող ազգային ժողովի հերթական նիստերում կլինեն, իսկ սահմանադրական դատարանում ինչ թափուր տեղերի համալրումը նիստեր չեն կայանում քվորումի բացակայության պատճառով։ Այս պահին ՍԴ կազմում 6 դատավոր է, որից 2-ը Հրայր Թովմասյանն ու Արևիկ Պետրոսյանը արձակուրդում են։